Ողջույն եթերում հաջողության բանաձևն է։ Բուն ավարտելու կարևոր նախապայմանը լավ ներկայացրած ավարտական աշխատանքը, բայց միշտ չէ, որ ավարտական աշխատանքը ներկայացվում է լսարանում։ Օրինակ, մանկավարժական համալսարանի գեղարվեստական լուսանկարչություն բաժնի ուսանողներից մեկը իր ավարտական աշխատանքը ներկայացրել է ցուցահանդեսի տեսքով։ Մնացեք մեզ հետ, միասին շրջենք ցուցասրահում։ Ժամանակներում արվեստագետ լուսանկարիչների ստեղծագործությունների շնորհիվ լուսանկարչությունը դուրս է եկել փաստավավերագրականության սահմաններից եւ դիտվում է որպես գեղարվեստական արժեք։ Հենց այս նպատակն է հետապնդում մանկավարժական համալսարանի գեղարվեստական լուսանկարչության բաժինը, որի ուսանողները շարունակաբար մասնակցում են հարաբերական եւ միջազգային ցուցահանդեսների։ Այս անգամ Հայաստանի նկարիչների միությունում բացվեց մանկավարժական համալսարանի այս տարվա շրջանավարտ Տիգրան Իսկանդերյանի լուսանկարչական աշխատանքների առաջին անհատական ցուցահանդեսը։ Տիգրանը 2016 թվականին ընդունվել է Մանկավարժական համալսարանի Գեղարվեստական լուսանկարչության բաժին։ Ոսմանը զուգահեռ համագործակցել է Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության և Ֆուտբոլի ֆեդերացիայի հետ, լուսանկարելով մշակութային և սպորտային հանդիպումներ։ Այժմ կզրուցենք Մանկավարժական համալսարանի Գեղարվեստական լուսանկարչություն բաժնի շրջանավարտ Տիգրան Իսկանդերյանի հետ։ Ողջույն, Տիգրան։ Ողջույն։ Նախ շնորհավորում եմ ձեր առաջին անհատական ցուցահանդեսի առիթով։ Տիգրան, 4 տարիների ընթացքում համալսարանում սովորելով, ի՞նչ նոր բան եք սովորել լուսանկարչության մեջ։ Շատ բան, այդ որ ինչ նոր բան, շատ-շատ նոր բան է, թե շնորհակալությունս պիտի հայտնեմ առաջին կուրսից սկսած մինչև 4-րդ կուրս իմ բոլոր դասախոսներին, կուրս ղեկներին, դե քանի որ տարբեր են եղել, որովհետև ես ծառայության անցա եւ փոխվեց իմ կուրսը Լիովին, բայց առաջին կուրսում Սամվել Սևադայի գլխավորությամբ ավարտեցի առաջին կուրսս, ունեցա ցուցահանդես խմբակային մենք ընդհանուր կուրսով։ Շատ լավ անցավ, շատ մեծ գիտելիքներ ստացա, փոխանցվեց փորձ իրենից եւ այլն, եւ մնացած 3 տարին արդեն Արմեն Խաչատրյանի կուրսում եմ անցկացրել։ Նույն շնորհակալությունները, նույն ոգևորությամբ իր դասավանդելը, իր սրտացավ լինելը իր ուսանողների հանդեպ, շնորհակալ եմ բոլորից, շնորհակալ եմ Մանկավարժական համալսարանից, եւ ահա խնդրեմ այն արդյունքը, որը որ նկարները մինչ համալսարանն են եւ համալսարանից հետո իհարկե։ Իսկ մինչ համալսարանը ու համալսարանից հետո ինչ տարբերություն եք տեսնում այդ երկու Տիգրանների միջեւ։ Որ ասեմ, շատ մեծ տարբերություն այդքան չկա, կա տեխնիկային տիրապետելու հետ կապված առավելություններ, որը բնականաբար փորձի հետ այդքան տարիներ հետո ավելի է լավացել, այսինքն եթե ես այն ժամանակ մինչև համալսարան ընդունվելը կամ մինչև առասարակ լուրջ տրամադրվելը ֆոտոին, ես կարայի մի քիչ ավելի սխալ նկարեի, մի քիչ ավելի կոնտրաստային գունա, ինչ գիտեմ, տարբեր բաներ ինչ որ չստացվի, բայց հիմա օրինակ հին նկարներում կարա դուք տեսնեք, եթե փորձառու արդեն ինչ որ մեկը լինի, նույնիսկ այսօր ընկեր Խաչատյանը եկավ ու շշմեց, որովհետև ինքը չէր տեսել այն լուսանկարները նույնիսկ, որոնք եղել էին մինչ համալսարան ընդունվելը, ու ինքը ինձ ասեց, ուր էին այս նկարները, որովհետև նույն ես էլ արդեն այն որ արխիվացված վիճակում էր, բայց քանի որ այս ցուցահանդեսը պիտի լիներ, այն որ ստիպված ամբողջ արխիվը ցենս քանդել ենք, հանել ենք ամենասկզբի նկարից մինչև ամենավերջին նկարը, ի դեպ հենց այս ամենավերջին նկարը հանում է եղել Բռնցկա մարտի առաջնությունը։ Շրջելով նկատեցի, որ տարբեր թեմաներով են նկարները։ Հասցրել եք արդեն ձեր համար ինչ-որ ուղղություն ընտրել, կամ օրինակ համարցան ինչքանով է այդ առումով ուղղորդել ձեզ ուղղություն ընտրելու առումով։ Ամենահոգեհարազատը դա սպորտն է։ Դա արդեն բոլորը գիտեն, առավել ևս այսօրվանից բոլորը իմացան, որ ես սպորտի մեծ սիրահար եմ,
այս ամբողջ պատը հենց նվիրված է սպորտին ու էլի շատ լուսանկարներ կան։ Հենց առաջին կուրսում էլ նկատվել է իմ կողմից ու խորհուրդ են տվել ինձ դասախոսներից շատերը, որ քոնը սպորտն է, այսինքն դու կարողանում ես անել այն առաջադրանքները, այն ամեն ինչ, ինչ որ մենք քեզ խնդրում ենք, ուզում ենք քեզ դից եւ այլն, բայց դու մի ուրիշ հաճույքով ու մի ուրիշ սիրով ես նկարում սպորտը, այսինքն տեսել են տարբերությունը, հա։ Ու ես էլ իրոք, որ ամենասիրած իմ ուղությունը դա սպորտն է, բայց բնականաբար այնպես չի, որ միայն սպորտ ու վերջ, մնացած բոլորը միշտ ուժի մեջ են, միշտ իմ մեջ են, լուսանկարչությունը առասարակ իմն է ու վերջ։ Տիգրան, քանի որ նշեցիք, որ մինչև համալսարան ընդունվելն էիք զբաղվում, լուսանկարչությունը սովորաբար միշտ ավելի շատ տեխնիկական առումով է, չէ՞, տարիների ընթացքում փորձառու ես դառնում։ Այս պարագայում ինչու անհրաժեշտ համալսարանում կրթություն ստանալ, արդեն լուսանկարչի ակադեմիական կրթությունն է։ Կրթությունը ապահովում է լուսանկարչության գրագետություն, գրագետ լինելու այդ կետը, որ առանց համալսարանի, չգիտեմ, ինձ թվում է ամենայն դեպս առանց համալսարանի դասախոսների, այն վարպետների խորհուրդներով, ամբողջ, չգիտեմ, դասերով, եթե դու չանցնես, ինձ թվում է դու այդքան էլ չես կարողանա տիրապետել, այսինքն ես էլի ինքնուս ժամանակ բնականաբար միշտ հետաքրքրված չէ, էսի սենց անեմ, էսի նենց անեմ, միշտ փորձել եմ ու անենց ա եղել, որ ստացվել է ինչ-որ մի բան, բայց երբ որ դու նստում ես կոնկրետ լուսանկարչության դասի ու քեզ ինչ-որ բաներ են սկսում բացատրել, խորուրդ տալ ամեն նկարի վրա մի քանի րոպե, նույնիսկ կարողա ժամ տևի, որ իրանք խորանան ու սկսեն ինչ-որ բաներ ասել, ու դու հետագայում հասկանաս, թե այս նկարը ուրեմն всё, սենց պիտի չլինի, նես պիտի լինի եւ այլն եւ այլն։ Այդ փորձը, այդ ամեն ինչը մի խոսքով համալսարանը մեծ դեր ունի։ Շնորհակալություն զրույցի համար։ Ձեզ էլ եմ շատ շնորհակալ, համալսարանից էլ եմ շատ շնորհակալ։ Առաջին ցուցահանդեսի բացման արդիվ երիտասարդ լուսանկարչին շնորհավորողների թվում էին նրա դասախոսները, ոլորտի փորձառուներ, մաղթելով նրան ձեռքբերումներ ու հաջողություններ։ Այժմ կզրուցենք լուսանկարիչ վավերագրող Զավեն Խաչիկյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Խաչիկյան։ Բարև։ Ինչ տպավորություններ ունեք ցուցահանդեսից, ուսանողի անհատական ցուցահանդես։ Բացման խոսքում էլ նույնը ասացի, որ իրենց տարիքում մենք այս հնարավորությունը չունեինք եւ այսպես չէինք կարող նկարել իրենց տարիքում։ Հիմա մեծ տիեզերք է բացվել լուսանկարչության առաջ, ու լուսանկարչությունը այսօր իր բուրը երիտասարդությունն ապրում, ու Տիգրանը իրոք դրա կրողն է։ Կարևորը լինելու, գիտեք, ոնց հետագա կյանքում անընդհատ պիտի սովորել, դուք ասում եք ավարտում է ինքը, չէ, արդեն ավարտական որպես սկիզբ արդեն ասեմ, որ շատ լավ է, բայց համարեք, որ միշտ սկիզբ է լինելու, եթե միտեղ տեսնեք, որ արդեն էլ չեք սովորում, ուրեմն վերջն է։ Հիմա ես ինքս անընդհատ սովորում եմ ամեն ինչից, կարող եմ դրա մասին պատմել, ու թե ում ես ընտրելու քեզ ուսուցիչ հետագայում անընդհատ աշխատանքի մեջ, սա դառնալու է իր համար ամենակարևոր, ու սա մենակ Տիգրանին չեմ ասում, սա բոլոր երիտասարդներին է վերաբերվում, որ միշտ պետք է այդ ուսուցիչ ոչ թե որ սա մի արա, սա արա, սա մի արա, այլ պետք է իսկապես կարողանաս միշտ կրթվել ու կարողանաս այդ գիտելիքը, նոր գիտելիքը ճիշտ մարսել ու ճիշտ մատուցել, որ անընդհատ կյանքի խնդիրները փոխվելու են։ Վաղը ես չգիտեմ, հիմա Տիգրանը կանգնած է մի հատ Խաչմերուկում, որ ինքը կարող է գնա մեկ մարմիններ նկարելու, կարող է բնություն գնա, քաղաքային տեսարան, թե սպորտ, ես չգիտեմ ուր է գնալու ինքը, ասում է ինքն էլ չգիտի դեռ ուր է գնալու, բայց որ փորձում է ու շատ բաներ շատ լավ է ստացվում, դա ինձ հետաքրքիր է, ու սպորտը մեզ մոտ շատ քչերն են նկարում, մի քանի անհատներ կան, որ նկարում են, հիմա Տիգրանը այդ շարքն է մտնում, այնտեղ էլ արդեն հայ լուսանկարության մեջ ավանդույթներ կան, պիտի փորձի արագ մտնել այդ ավանդույթների մեջ, ոնց որ մենք ենք փորձում մտնել այն ավանդույթների մեջ, որ ժամանակին ասենք ճարտարապետություն, Թորոմանյան, Վրույր, Անդրանիկ Քոչար,
այսպիսի նկարիչներ, որտեղ այդ ավանդույթի մեջ մտնելու խնդիր է, որտեղ մեր լուսանկարչությունը շատ պատմություն, մեծ պատմություն չունի, ինքը խորը պահեր ունի մեր կարճ են, փոքր է, մասշտաբային չի էլ կարող լինի մեր լուսանկարչությունը, ոնց որ ասենք գերմանացումն է կամ ֆրանսացումն է, բայց հիմա թե ոնց այդ եղած փոքր ավանդույթները ավանդույթների մեջ մտնել ու դառնալ դրա շարունակողը, սա ամենակարևոր բաներից մեկն է ալնելու։ Ես կուզենայի, որ ինքը մի աչքով իրականությունը նայի, մյուս աչքով էլ իրականությունը լսի ու այդ դեպքում իրան լավ ապագա սպասում, մաղթում եմ լիքը հաջողություն։ Պարոն Խաչիկյան, ձեր երիտասարդության տարիքում դուք հնարավորություն կունենայիք ավարտական աշխատանքը որպես անհատական ցուցահանդես ներկայացնել։ Այդ տարիքում նույնիսկ նորմալ ժապավեր, նորմալ կամերա չունեի, ինքս շատ ծանր ճանապարհ եմ անցել, բայց դա չի խանգարել, որովհետև ասելիքը փնտրել։ Իրոք տեխնիկապես դժվար էր, մամուլում դու տեղ չունեի, իսկ ստուդիաներ, պավիլոններում դա այն չէր, որ ես փնտրում էի։ Հիմա ասում եմ, դա մեծ հնարավորություն է բացվել, բայց մյուս կողմից այն ինչ որտեղ որ հեշտ է քեզ տրում, այդտեղ է հենց քո դժվարությունը։ Հիմա ինչ ես ուզում, գեղեցիկ աղջիկներ, լիքը նկարներ կա, մեր գեղեցիկ աղջիկներ, լիքը նկարներ կա, ուզում եք սպոր, լիքը կա, բայց դուք որտեղ եք ձեզ տեսնում, այսինքն դուք աշխարհը ոնց եք տեսնում, ոնց եք ուզում, որ մենք ձեր միջոցով տեսնենք, որտեղ վաղը դուք եք իրենք են, չէ՞, մեր պատմությունը պատմելու, մեր ֆոտոգրաֆիան տանելու, ստեղ է կարևորը, տեխնիկական հարցերը դա, մենք չունեինք, հա հիմա իրանք ունեն, բայց ես լուսանկարիչներին ըստ դրա չեմ նայում։ Ու հետաքրքիր ժամանակներ են, ասում լուսանկարչությունը հիմա իրա բուրը, լուսանկարչությունը իրա բուրը երիտասարդությունն ապրում, իրա սխալներով, իրա փնտրտուքներով, իրա գույներով, իրա ամեն ինչով, դա իրանց և հեշտ և դժվար կյանքն է։ Շնորհակալություն զրույցի համար։ Ցուցադրության էին ներկայացվել լուսանկարչի 2017-22 թվականների ընթացքում կատարված աշխատանքները։ Դրանցում նախահայրենիքն է իր գեղատեսիլու հիասքանչ վայրերով, ամենատարբեր մարդկանցով ու ապրումներով, ապա սպորտային իրադարձությունները, պայքարի ու հաղթանակի հույզերով։ Լուսանկարչի օբյեկտիվից չեն վրիպել նաև հայտնի մարզիկներն ու մշակութային գործիչները։ Այժմ կզրուցենք մանկավարժական համալսարանին գեղարվեստական լուսանկարչություն բաժնի շրջանավարտ Անի Մնացականյանի հետ։ Բարև ձեզ, Անի։ Մի փոքր տպավորություններից հետ պատմի, ինչ տպավորություններ ունես ցուցահանդեսից։ Շատ տպավորված եմ, որովհետև ամեն ինչ շատ գեղեցիկ, գրագետ ու ճիշտ արված, ոնց որ բնորոշ է Տիգրանին։ Երկու տարի եմ իրա հետ սովորել, հետո մեկնեց ծառայության։ Սպասում է իրանից նման արդյունք, չեմ զարմացել, տպավորված եմ, ուրախ եմ, հպարտ եմ, որ ճանաչում եմ, որ սովորել եմ իրա հետ, իրանից լիքը բան եմ սովորել։ Անի, բացի անհատական ցուցահանդեսից, այն նաև ավարտական աշխատանք է ներկայացված, որքան է կարևոր, որ ուսանողի համար ավարտական աշխատանքի ներկայացումը թեկուզ հենց լուսանկարչի տեսանկյունից լինի նման մասշտաբով։ Կարծում եմ, ցանկացած ուսանողի համար սա կարա լինի երազանք։ Տիգրանը հասավ, կարողացավ անել իր մեծ ձգտման շնորհիվ, առաջին կուրսից էլ նկատվել է, առանձնացել է իր մեծ ձգտումով, ոչ բոլորը կկարողանային, ինքը երևի այն առանձնահատուկ մարդկանցից է, ով իր մեծ աշխատասիրության շնորհիվ կարողացել է այսօր սենց ավարտական աշխատանք ներկայացնել։ Ուսանողի տեսանկյունից որքանով է կարևոր սենց ակտիվ մասնակցությունը նմանատիպ ցուցահանդեսներին, թե անհատական, թե նաև այլ։ Նաև ուսանողական տարիներին մենք նույնպես ունեցել ենք ցուցահանդեսներ կուրսով, հա, արդեն պատասխանատվության զգացումը շատ էր, կարծում եմ անհատականի ժամանակ կրկնակի ու երակի է, Տիգրանի մոտ ստացվել է, ու շատ լավ է ստացվել, կարծում եմ իր հետագա աշխատանքները ավելի ու ավելի լավն են լինելու։ Շնորհակալություն զրույցի համար։
լուսանկարչի համար շատ կարևոր է իրականությունը տեսնել մեկ աչքով եւ լսել մեկ ականջով։ Յուրաքանչյուրը ունենք հաջողության մեր բանաձևը, բայց յուրաքանչյուր բանաձևի հիմքում նաեւ գիտելիքը փորձ դարձնելն է։ Մենք կարող եք հետևել դասարանայում, YouTube-ում եւ մեր Facebook-յան պաշտոնական էջում, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։